Եթե ընտրելու լինեինք այս 3000-ամյա պատմության մեջ հայոց ամենավեհ ու ողբերգական, ամենահիշարժան ու հերոսական կնոջ կերպարը, ես անվերապահորեն կխոնարհվեմ փառանձեմ Թաքուհու առաջ։ Սյունյաց աշխարհի զարդը, ինչպես անվանում էին նրան ժամանակակիցները, Անդովկ իշխանի դուստր փառանձեմը գաղակալեր էր մեր պատմության ծանրագույն ժամանակաշրջանում, երբ ընդամենը կես դար առաջ քրիստոնեություն ընդունած երկիրը կանգնել էր դաժան քաղաքական ընտրության առջև։ Արևմուտքից Հայաստանին սպառնում էր կայսերական Հռոմը, արևելքից Սասանյան Պարսկաստանը։ Հայերը, ինչպես հաճախ է պատահել մեր պատմության մեջ, պարտադրված են ընտրություն անել 2000 թշնամական ճամբարների միջև։ Իրադրության ողջ լրջությունը պատկերացնելու համար անհրաժեշտ է նկատի առնել ևս երկու կարևոր հանգամանք։ Առաջինն այն է, որ հայոց եկեղեցու օտարազգի վերնախավը թշնամաբար էր վերաբերվում հայոց արքաների գլխավորած պետականությանը։ Հանդինս հայ կաթողիկոսների ու եպիսկոպոսների, ինչպես նաև նրանց սատարող որոշ նախարարների, Ռոմն ուներ Հայաստանում իր շահերը ներկայացնող իշխանական խավեր։ Մյուս կողմից, պետք է հիշել, որ դրանից 100 տարի առաջ Պարսկաստանում իշխանության եկած Սասանյան զրադաշտ քրմերի տոհմը տապալեց պարթևական արշակունյաց բազմադարյա տիրակալությունը, սակայն Հայաստանում դեռևս թակավորում էր նույն արշակունի ընտանիքի հայկական ճյուղը, ինչը քաղաքական վտանգ էր ներկայացնում սասանիդների համար։ Ահա այսպիսի վտանգավոր հանգամանքներում էր հայտնվել հայ արշակունիների վերջին սերունդը, արքա Արշակ II-ը, նրա կին Փառանձեմ Թաքուհին և նրանց որդին պապ Թագավորը։ Փառանձեմ Թաքուհու ճակատագիրն իր վեհությամբ գերազանցում է ցանկացած հունական կամ շեքսպիրյան ողբերգությունները։ Փառանձեմը ծնվել էր մոտավորապես 333 թվականին Սյունյաց իշխան Անովկի ընտանիքում, որը ժամանակին իր 20,000-անոց զորքով դիմակայել է պարսիկների ներխուժմանը և քշել էր նրանց մինչև Տիզբոն։ Բոլոր աղբյուրներին համաձայն, լինելով Հայաստանի ամենագեղեցիկ օրիորդը, Փառանձեմը 17 տարեկանում 350 թվականին ամուսնանում է երկրի ամենանախանձելի արքայազնի՝ գնել Արշակունու հետ։ Հեքիաթային սկիզբ ունեցող նրա կյանքը ակնթարթորեն վերածվեց սարսափելի մղձավանջի, երբ երիտասարդ արքայական զույգը դառնում է նենգ դավադրության զոհ։ Գնել արքայազնը սպանվում է, իսկ այրի դարձած նորապսակ Փառանձեմը բաժին է ասնում գրքով բռնկված արքա Արշակին։ Այսքանն արդեն բավական կլիներ միջնադարյան հռչակավոր վեպի համար, սակայն հայոց պատմությունը ցանկացած երևակայությունից դաժան է։ Սիրացի սպանություն ու ճակատագրի մարտահրավերն ընդունելով արքայական տկունությամբ, հայոց նոր երիտասարդ Թաքուհին ստանձնում է երկրի ու ազգի պատասխանատվությունը այնպիսի քաջությամբ ու արժանապատվությամբ, որ գրեթե աննախադեպ է մեր պատմության մեջ։ Երկու տարի անց Փառանձեմը մայրանում է և լույս աշխարհ բերում հայոց վերջին արշակոնի ժառանգորդին, պապ արքայազնին։ Փառանձեմը դաստիարակեց որդուն որպես մեծանուն նախնիների արժանի հետևորդ։ Դատելով երիտասարդ պապ արքայի գործունեությունից, կարելի է վստահաբար ասել, որ հայոց վերջին արշակունին լուծում էր իր երկրի առջև խոյացող ճակատագրական երկընտրանքը միակ հնարավոր ու այսօր էլ արդիական ձևով։ Փառանձեմի դերն այստեղ այդքան մեծ էր ու ակնհայտ, որ եկեղեցական պատմագիր Փավստոս Բյուզանդը չքողարկված ատելությամբ պնդում է, որ Թաքուհին ինքն էլ էր վհուկ ու հեթանոս և իր որդուն պապին մանկուց դևերին է նվիրաբերել։ Անուղակիորեն սա վկայություն է այն մասին, որ Փառանձեմը որդուն ծանոթացնում էր ոչ միայն իշխող քրիստոնեական հավատքին, այլ նաև հայ ավանդական մշակույթին և նախնիների կրոնական ուսմունքներին։ Սա խիստ կարևոր էր հայ ապագա արքայի համար, քանի որ սովորույթի համաձայն արշակը ստիպված էր մանկուց հանձնել իր թագաժառանգ որդուն գերակայող հարևան երկրի արքունիք, կրթություն ստանալու պատրվակով։ Չհաշտվելով հայոց արշակունիների փառքի հետ, պարսիկ սասանիդները շարունակում էին նրանց հետապնդումը։ 368 թվականին, երկարաշունչ ունենք դավադրության արդյունքում,
Օգտվելով հայ եկեղեցականների ու որոշ իշխանների դավաճանական դիրքորոշումից, Շապուհ երկրորդը խաբեությամբ իր մոտ հրավիրեց Արշակ երկրորդին և նետեց նրան անհուշ բերդ։ Գլխատված ու պարակտված Հայաստանը մնացել էր դեմ հանդիման 2000 թշնամիների արանքում։ Արքան ձերպակալված էր Պարսկաստանում, արքայազնը պատանդ էր պահվում Հռոմում։ Հայ եկեղեցին քարոզում էր արքայական իշխանությունից ու փաստորեն անկախ պետականությունից հրաժարվելը, նախարարներն ու իշխանները շտապում էին դավադրություն հյուսել արևելքի կամ արևմուտքի հետ։ Եվ այդ օրհասական պահին երկրի ու ազգի ճակատագիրն իր ձեռքն է վերցնում հայոց թագուհին, Փառանձեմը։ Նա մերժում է հանձնվելու վերջնագիրը, հավաքում է հավատարիմ մնացած վերջին զորքը, թվով մոտ 11,000 զինվոր, և պատսպարվում է Արտագերս ամրոցում, շուրջ մեկ տարի դիմակայելով պարսիկների պաշարմանը։ Գլխավորելով ազգային դիմադրությունը, թագուհին չի ընդհատում պետության կառավարումը, նա ոգևորում է թևաթափ եղած ժողովրդին և խստագույն հրովարտակներով դատապարտում է դավաճան նախարարներին ու պառակտիչ քղերականներին։ Ավելին, նա ծավալում է խիզախ դիվանագիտական գործնեություն, պատվիրակներ ուղարկում Հռոմ ու Կոնստանդնուպոլիս ու պատգամում իր մահվան դեպքում հայոց արքա ճանաչել իր որդուն, պապ արքային, խնդրելով քրիստոնյա կայսրին աջակցել նրան զորքով։ Այսպես, Փառանձեմ թագուհին շահում է թանկարժեք ժամանակը, պահպանելով հայոց պետականությունը սեփական կյանքի գնով, իսկ կյանքը նրա ավարտվեց ամենասարսափելի ու նվաստացուցիչ կերպով։ Հայոց արշակունիներին արմատախիլ անելու մոլուցքից խենթացած Շապուհն ի վերջո գերում է Փառանձեմին ու պատմության մեջ աննախադեպ մահապատիժ է մոգոնում հայոց թագուհու համար։ Ահա ինչպես է նկարագրել դա Փավստոս Բուզանդը։ Պարսից Շապուհ թագավորը կամեցավ նախատինք հասցնել արշակունյաց տոհմին, հայոց աշխարհին ու թագավորությանը։ Հրամայեց կանչել իր բոլոր զորքերին, իր մեծամեծներին, ստորին պաշտոնյաներին և իր տիրած աշխարհի բոլոր մարդկանց և այս բազմության մեջ բերել Հայաստանի տիկնոջը Փառանձեմին, և հրամայեց հրապարակում շինել մի սարք, որի վրա գցել տվեց տիկնոջը ու բոլորին արձակել նրա վրա անասնական պիղծ խառնակության համար։ Այս կերպ սպանեցին Փառանձեմ տիկնոջը։ Եսքի լսի, սոփոք լսի, Շեքսպիրի կամ Մարկեսի գրչին կարոտ այս ողբերգություն իր արժանի տեղն ու գնահատական այդպես էլ չստացավ հայ պատմագրության, մշակույթի և արվեստի մեջ։ Ինչու? Ինչն է պատճառը, որ հայոց արշակունի վերջի թագուհուն անթագուն հակակրանքով էին նկարագրում հայ եկեղեցական պատմիչները, անվանելով նրան կախարդ, պոռնիկ, մարդասպան? Այս տխրաարճակ ավանդույթը պահպանվում էր դարեր շարունակ, անգամ 19-րդ դարում նրա ամուսնուն, Արշակ II-ին նվիրված Չուխաջյանի առաջին հայկական օպերայում Փառանձեմ թագուհին հիշատակվում է միայն որպես Արշակի II-րդ կնոջ, հույն Օլիմպիայի առեղծվածային մահվան հնարավոր պատճառ։ Ավելին, այս նույն վերաբերմունքը տարածվեց նաև Փառանձեմի որդու, երիտասարդ պապ արքայի վրա, որին նույն կղերական դասը վերագրում էր բոլոր հնարավոր արատները, համասեռամոլությունից մինչև սատանային պաշտելը։ Հետաքրքրական է, որ և Փառանձեմ թագուհու պարսիկների կողմից հոշոտելուց հետո, և պապ արքայի հռոմեացիների կողմից դավաճանական սպանությունից հետո, հայ իշխանների ու եկեղեցականների վեհաժողովը երկու դեպքում էլ որոշում կայացրեց չընդվզել ու չթշնամանալ պարսից շահի և հռոմեական կայսրի հետ, քանի որ հայոց թագուհին էլ, թագավորն էլ ամենայն հավանականությամբ հեթանոս էին։ Ճշմարտությունը այն է, որ Փառանձեմը առաջին ու միակ հայ թագուհին էր, ով դուրս եկավ կնոջ մասին ավանդական պատկերացումներից և մարտահրավեր նետեց վախվորած ու դավաճան տղամարդկանց իշխանությանը, միանձնյա գլխավորելով երկրի ու ազգի ազատագրական պայքարը։ Դա նրան դարեր շարունակ չէին կարող ներել սույն սին համակարգի ջատագովներն ու գաղափարախոսները։ Այնուամենայնիվ,
Փառանձեմի օրինակը ոգեշնչեց հազարավոր հայ կանանց, որոնց մասին մենք շարունակում ենք մեր պատմությունը։